Առաջին անգամ տարածաշրջանում հասանելի է Նայիրի Ինշուրենսի և աշխարհի խոշորագույն ապահովագրական ընկերություններից AXA-ի համատեղ մշակված միջազգային առողջապահական ծրագիրը։ 2025 թվականին Նայիրի Ինշուրենսի և AXA ապահովագրական ընկերության միջև ստորագրվեց ռազմավարական համագործակցության հուշագիր, որով հիմք դրվեց նոր ստրատեգիական համագործակցության աշխարհի առաջադեմ ապահովագրական ընկերության և Հայաստանի ամենահնաբնակ ապահովագրական ընկերության միջև։ Եվ այսօր մենք ականատես եղանք այդ ռազմավարական համագործակցության առաջին իսկ պտուղին։ Ստեղծվել է համատեղ ջանքերով միջազգային առողջապահական փաթեթ։ Այս ծրագիրը բացառիկ հնարավորություն է Հայաստանի քաղաքացիների և Հայաստանում կացության իրավունք ունեցողների համար՝ ունենալ հասանելիություն աշխարհի ավելի քան 50 երկրների լավագույն բժշկական ծառայություններին։ Ամբողջ գործընթացը կազմակերպվում է հայալեզու աջակցման կենտրոնի և անհատական մենեջերի միջոցով։ Մենք Հայաստանին փոխանցում ենք մեր շուրջ 40 տարվա միջազգային առողջապահական համակարգի փորձը։ AXA-ն բավականին ընտրողաբար է մոտենում գործընկեր երկրների ընկերությունների հետ համագործակցությանը։ Ավելի քան համոզված էինք, որ Նայիրիի հետ համագործակցությունը չի կրելու կարճաժամկետ բնույթ, այն ունենալու է զարգացման երկարաժամկետ ուղի։ Ես կարծում եմ, որ Նայիրիի և AXA-ի միջև այս գործընկերությունը կունենա կարևոր ու հեռանկարային զարգացում։ Ինչպես տեսնում ենք, Հայաստանը տնտեսական ոլորտում շարունակական զարգացումներ է արձանագրում։ Այս գործակցությունը ինքնին զարգացման ամրապնդման կարևոր հիմքերից մեկն է։ Ծրագրում ընդգրկված են լայնածավալ բուժծառայություններ, տարեկան կանխարգելիչ բուժզննումից մինչև տարբեր հիվանդությունների մասնագիտացված բուժում, օնկոլոգիա, սիրտանոթային հիվանդություններ, դեղորայքային ծախսերի հատուցում, 24/7 ձևաչափով անհետաձգելի բուժօգնություն, հեռավար բժշկություն, բազմալեզու աջակցություն, բժշկի և կլինիկայի ինքնուրույն ընտրություն, ծածկույթ ոչ միայն արտակարգ, այլև պլանային բուժման համար և այլն։ Սա աննախադեպ մի իրադարձություն է, որ եվրոպական գլոբալ հեղինակավոր AXA ընկերությունը Նայիրի Ինշուրենսի հետ միասին մեր քաղաքացիներին մատուցում են ծառայություններ և ըստ էության Հայաստանում և ապահովագրական, և առողջության բուժսպասարկման ոլորտում մրցակցությունը դառնում է գլոբալ։ Ծրագրից կարող են օգտվել ինչպես կազմակերպությունները, այնպես էլ 18-ից 65 տարեկան անհատները։ Միջազգային ծածկույթով բացառիկ ծրագրի նախավաճառքն արդեն մեկնարկել է։